Վաղջույն հարգելի հեռուստատիտող։ Եթերում կրկին Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվային վերաբերող մեր հաղորդման ժամանակ խոստացել էինք առաջիկա հաղորդումներից մեկն ամբողջությամբ նվիրել Մոսկովյան Կրեմլին։ Եվ այսպես, Մոսկովյան Կրեմլը Մոսկվայի հնագույն մասն է, մայրաքաղաքի ու ամբողջ Ռուսաստանի սիրտը, հասարակական, քաղաքական, կրոնական ու պատմական համալիր և վերջապես Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնական նստավայրը։ Այն գտնվում է Բորովիցկի բլրի վրա, Մոսկվա գետի ձախափին։ Կրեմլի հատակագիծը անկանոն եռանկյունու տեսք ունի։ Պարսպաշարքի հարավային հատվածը հենված է Մոսկվա գետի ափին, հյուսիսարևմտյանը Ալեքսանդրովյան այգուն, իսկ արևելյանը Կարմիր հրապարակին։ Դիտենք Ռուսաստանի պետականության խորհրդանիշի մասին մեր տեսանյութը։ Կրեմլի ընդհանուր մակերեսը կազմում է մոտ 28 հեկտար, պարսպի երկարությունը 2235 մետր է։ Համալիրն ունի տարբեր ժամանակներում ու տարբեր տիրակալների օրոք կառուցված 20 աշտարակ, 8 ոսկեգմբեթ տաճարներ ու եկեղեցիներ, 4 գլխավոր դարպաս։ Կրեմլի համալիրի տարածքում ընդգրկված են լայնարձակ հրապարակներ ու հարմարավետ այգիներ, ցարական փայտաշեն խրճիթներ ու ժամանակակից հոյակերտ պալատներ, անգնահատելի պատմական ու հոգևոր ժառանգություն պարունակող թանգարաններ։ Կրեմլի կառուցման մասին ամենավաղ վկայությունները հանգում են 1156 թվականին։ Այս տարիներին Կրեմլը կաղնու փայտանյութից կառուցված պարսպապատ տարածք էր, ու միայն Դմիտրի Դոնսկոյ իշխանի օրոք վերխոյացան Կրեմլի սպիտակաթույր քարե պարիսպները։ Այդ դարաշրջանի մասին վկայող տարեգրություններում Մոսկվան հիշատակվում է որպես «սպիտակաքար քաղաք»։ Կրեմլի վերափոխման հաջորդ փուլը կապվում է մեծ Իվան III իշխանի անվան հետ։ Հենց նրա շնորհիվ էլ կառուցվել է այժմյան Կրեմլի զգալի մասը, այդ թվում նաև ոչ միայն Կրեմլի, այլ նաև ամբողջ Մոսկվայի հնագույն քարաշեն շինությունը, 5 գմբեթներով ամփոփվող Ուսպենսկի տաճարը, որը մինչ 1917 թվականը համարվել է Ռուսաստանի գլխավոր եկեղեցին։ Մոսկովյան Կրեմլի գլխավոր դարպասը Սպասի աշտարակն է, այն կառուցվել է 1491 թվականին։ Ավելի ուշ Պետրոս առաջինի օրոք աշտարակին ամրացվել է հանրահայտ ժամացույցը, որի զանգերի խողանջն էլ ամեն անգամ ավանդաբար ազդարարում է նոր տարվա գալուստը։ Կրեմլի ու թերևս ամբողջ Ռուսաստանի գլխավոր խորհրդանիշերից մեկը Իվան Ահեղցարի օրոք կառուցված Վասիլի Բլաժենն ու տաճարն է։ Այն իրենից ներկայացնում է եկեղեցիների շուրջ պարից ու նրանց կենտրոնում գտնվող 65 մետր բարձրությամբ 9-րդ գլխավոր եկեղեցուց կազմված անսամբլ։ 1838 թվականին հիմնադրվել է Կրեմլի մեծ պալատը, որն այժմ Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնական նստավայրի մի մասն է կազմում։ Այժմ նրա լայնարձակ դահլիճներում են տեղի ունենում Ռուսաստանի Դաշնության կարևորագույն պետական արարողակարգերը։ Կրեմլի տարածքում գտնվող Պատմության պետական թանգարանում 5 միլիոնից ավելի ցուցանմուշ ու 14 միլիոն էջից ավելի փաստաթուղթ է պահպանվում։ Հիմնական ցուցադրությունը կազմում է պահպանվող նյութերի ընդամենը 0.5%-ը։ Ամեն տարի թանգարան է այցելում 1.200.000 մարդ։ Կրեմլի տարածքում են գտնվում ցար թնդանոթ ու ցար զանգուշարձանները։ Դրանք ռուս ցուլացու արվեստի մեզ հասած գլուխգործոցներից են և մարմնավորում են ռուս մշակույթն ու պատմությունն ամբողջությամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրամանով վերականգնվել ու 2017 թվականի մայիսի 4-ին Կրեմլի Բաքվում տեղադրվել է մեծ իշխան Սերգեյ Ալեքսանդրովիչին նվիրված հուշարձանը։ Կրեմլն իր գոյության ողջ դարավոր պատմության ընթացքում աննկուն ու անսասան է եղել բազմաթիվ պատերազմների, ավերածությունների ու հրդեհների դիմաց։ Անգամ գրեթե 2 դար մայրաքաղաքը Մոսկվայից Սանկտ Պետերբուրգ տեղափոխելու փաստը չկարողացավ համրեցնել նրա անկրկնելի դերն ու կարևորագույն նշանակությունը Ռուսաստանի ու ռուս ժողովրդի համար։ Այս հզոր ու հոյակերտ պարիսպները մեծ տերության պատմության կերտողներն ու կենթանի վկաներն են։ Ի դեպ, այսօր Մոսկովյան Կրեմլը Եվրոպայում պահպանվում ու ներկայումս գործող ամենամեծ ամրոց քաղաքն է։ 1990 թվականին այն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Ահա այն ամենը, որ մենք հասցրեցինք պատմել ձեզ Մոսկովյան Կրեմլի մասին։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։